Հարի երեկո եթերում առաջին լրատվականի հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջիկա օրերի ընթացքում առաջարկում եմ դիտել։ Անցնում ենք զմերային ժամանակի, այս գիշեր ժամացույցի սլաքը պետք է 1 ժամ ետ պտտվեր։ Հայ-գերմանական բարեկամական հարաբերությունների առավել ամրապնդման ուղիներն ու միջազգային և տարածաշրջանային խնդիրների լայն շրջանակ է Հայաստանի արտգործնախարարը քննարկել գերմանացի գործընկերների հետ։ Սրտի առողջության բանալին մի շարք երկրների 250 սրտաբանները երկու Երևանում քննարկում են ամենահզոր օրգանի պահպանման եղանակները։ Հայաստանում, ինչպես ամբողջ աշխարհում, դրանք նույնն են՝ չծխել, չխմել, մարզվել։ Հայաստանի նախագահի Ռուսաստան կատարած առաջին պետական այցի կրթական արդյունքը Մոսկվայի պետհամասարանի պատմական ֆակուլտետի ու Ռուսաստանի հայերի միության կնքած համաձայնագրով կխորացվեն կապերը երկու երկրների պատմաբանների միջև։ Լիբիական գլուխկոտրուկ կամ ով է սպանվել Սիրտում։ Փորձագետները վստահ չեն, որ զինյալների ձեռքով սպանված մարդը Մուամար Քադաֆին է։ Եվ թանգարան բաց երկնքի տակ գյուղտեխնիկայի հիմնումուշների կամ իրենց ձևակերպմամբ գյուղտեխնիկայի էվոլյուցիայի ցուցադրության հեղինակները Տավուշցիներն են։ Հայաստանը մեծապես կարևորում է Գերմանիայի հետ գործակցության առավել խորացումն ու ամրապնդումը։ Գերմանիայի իր պաշտոնակցի հետ Բեռլինում կայացած հանդիպմանն ասել է մեր երկրի արտգործնախարարը։ Էդվարդ Նալբանդյանն ու Գիդո Վեստերվելեն անդրադարձել են Հայաստանի նախագահի և Գերմանիայի կանցլերի միջև ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ընթացքին, խոսել ֆինանսական ճգնաժամին դիմակայելու ուղղությամբ Եվրոպական միության ջանքերին, միջին արևելքում տեղի ունեցող իրադարձություններին, քննարկել Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների ասոցացման համաձայնագրի շուրջ ընթացող բանակցությունների մուտքի արտոնագրային ռեժիմի դյուրացման, ազատ և համապարփակ առևտրի գոտու ստեղծման վերաբերյալ հարցերի շուրջ։ Նախարար Նալբանդյանը տեղեկացրել է Արցախյան հիմնախնդրի կարգավորման բանակցություններում վերջին զարգացումների մասին։ Այս առումով նախարար Վեստերվելեն Գերմանիայի աջակցությունն է հայտնել Մինսկի խմբի համանախագահության ներքո ընթացող բանակցային գործընթացին, ընդգծելով խնդրի խաղաղ կարգավորման այլընտրանքի բացակայությունը։ Գիդո Վեստերվելեն ընդունել է Էդվարդ Նալբանդյանի հաջորդ տարվա առաջին կեսին Երևան այցելելու հրավերը։ Հայաստանի արտգործնախարարը հանդիպել է նաև կանցլեր Անգելա Մերկելի արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով գլխավոր խորհրդական Քրիստոֆ Հոյսգենի հետ, քննարկել հայ-գերմանական բարեկամական հարաբերությունների առավել ամրապնդման ուղիները միջազգային ու տարածաշրջանային խնդիրների լայն շրջանակ։ Բեռլինից Էդվարդ Նալբանդյանը մեկնել է Փարիզ, որտեղ մասնակցել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի 36-րդ գլխավոր համաժողովին։ Իր ելույթում արտգործնախարարն անդրադարձել է Հայաստան-ՅՈՒՆԵՍԿՕ փոխգործակցությանը մշակութային ժառանգության պահպանման գործում ՅՈՒՆԵՍԿՕ-ի դերակատարությանը։ Էդվարդ Նալբանդյանը դատապարտել է Ադրբեջանի կողմից պետական մակարդակով ՅՈՒՆԵՍԿՕ-ի սկզբունքներին հակառակ հայկական մշակութային ժառանգության ոչնչացման քաղաքականությունը և կոչ արել միջազգային հանրությանը համատեղ քայլեր ձեռնարկել նման գործողությունները կանխարգելելու համար։ Նախարար Նալբանդյանը նաև հանդիպում է ունեցել ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրեն Իրինա Բոկովայի հետ, գոհունակություն հետ միջազգային կազմակերպության մասնակցությամբ Հայաստանում իրականացվող ծրագրերի և միջոցառումների կապակցությամբ պատրաստակամություն հայտնել շարունակել արդյունավետ գործակցությունը ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ։ Էդվարդ Նալբանդյանը տեղեկացրել է հաջորդ տարի նշվելիք հայկական գրահրատարակչության 500-ամյակի և Երևանը որպես գրքի համաշխարհային մայրաքաղաք հռչակելու շրջանակում նախատեսվող միջոցառումների մասին ու հրավիրել Իրինա Բոկովային Հայաստան։ Հայաստանի զինված ուժերի հրթիռային զորքերի և հրետանու մարտական պատրաստվածության վիճակը, ինչպես նաև հրետանու ուսումնանյութական բազայի կատարելագործման ուղիներն են քննարկվել Պաշտպանության նախարարին կից կոլեգիայի նիստում։ Նախարար Սեյրան Օհանյանն անդրադարձել է նաև վերջին շրջանում բանակում տեղի ունեցած արտակարգ պատահարներին և խիստ ցուցումներ է տվել նիստին ներկա հրամանատարներին արտակարգ պատահարների կանխարգելման ուղղությամբ աշխատանքները կատարելագործելու վերաբերյալ։ Սեյրան Օհանյանն անդրադարձել է նաև բանակի խնդիրների շուրջ հասարակական քննարկումներին, նշելով, որ հասարակության կողմից բանակին ուղված կառուցողական քննադատությունը օգտակար է և պետք է դասեր քաղել դրանից։ Նախարարը, սակայն, անընդունելի է համարել որոշ խմբերի կողմից բանակի խնդիրների միտումնավոր և ամենօրյա շարկումը, ավելացնելով, որ պաշտպանական գերատեսչությունը առավել խիստ մոտեցում է ցուցաբերելու բոլոր նրանց նկատմամբ, ովքեր բանակը վարկաբեկում են ամեն գնով, և եթե այդ մարդիկ կեղծ տեղեկություններ ու հերուրանքներ տարածելով փորձեն վնաս հասցնել բանակին, իրավական դաշտում նրանց պատասխանատվությունը լինելու է անխուսափելի։ Չծխել, չխմել, մարզվել, անընդհատ շարժվել, մարդու ամենազորեղ ու ամենախոցելի օրգանը, սիրտը չվնասելու հայ ու համաշխարհային սրտաբանների բանաձևն է։ Ֆրանսիայից, Ռուսաստանից, Սիրիայից, Իրանից, Անգլիայից ու նաև Արցախից ժամանած 250 սրտաբաններ Երևանում են մասնակցելու սրտաբանների Եվրակովկասյան երկօրյա համաժողովին։
Սփյուռքի առողջապահության նախարարությունների կազմակերպած քննարկումների նպատակն է հայտնաբերել ու համախմբել աշխարհի հայ սրտաբանների ներուժը։ Սրտաբանության աշխարհահռչակ դեմքերից Փոլ Բարագան նշել է, որ Ֆրանսիայում կան խարքելիչ միջամտությունների շնորհիվ սրտից մահացությունների թիվը կտրուկ նվազել է։ Ֆրանսիական փորձով այժմ օգնում են հայ գործընկերներին։ Նա ևս Երևանում է ֆրանսահայ մեր հայրենակիցներ Ավետ Իսմատիկյանի, Վահան Ալեքյանի հետ միասին, ովքեր ևս սրտաբանության լավագույն մասնագետներն են աշխարհում։ Մոլորակի հայտնի կանայք եւ ոչ միայն սիրտը բացում են հենց նրա առաջ եվրոպացի սրտաբանի հետ մասնագիտական բանավեճի բացառիկ առիթն այժմ հայ գործընկերներինն է։ Ֆրանսիացի բժիշկն ուսումնասիրել է սիրո մայրաքաղաքում սրտի լարերն ինչից կարող են դողալ։ Երիտասարդները չծխեն, ալկոհոլ չօգտագործեն, դպրոցներում, մանկապարտեզներում կարոզում են առողջ սնունդ, մրգեր, սպորտով զբաղվել, մարզվել, հաճախ ստուգվել ինֆարկտից հուսափելու համար։ Սրտաբանության աշխարհահռչականուններն արդեն ներսում բացահայտում են սրտեր փրկելու բժշկական վերջին նորամուծությունները։ Աշխարհում սրտի կաթվածից մահացության ցուցանիշները կտրուկ նվազեցին, համաշխարհային սրտաբանների կտրուկ քայլերից հետո կանխարգելեցին։ Հայաստանում հիմնականում գալիս են ուշացած, երբ որ կարիք է լինում արդեն շտապ միջամտության։ Արևմտյան Եվրոպայում հաջողվեց սրտանոթային հիվանդություններին հաղթել հենց կանխարգելիչ միջամտությունների շնորհիվ, սակայն մասնագետները դեռևս հանգիստ շունչ չեն քաշում, հիմա էլ երիտասարդների սրտերն են հաճախ թուլանում, սիրտը կանգնում է, եթե նահանջի տեղ այլևս չկա։ Պոետի աչքերով մի նայեք սրտին, սիրտը շատ պինտ օրգան է, կատարյալ մի պոմպ։ Հայաստանի սրտաբանությունը հետևում է համաշխարհային զարգացումներին։ Փոլ Բարագանի վկայությամբ ստենտավորման ու կանխարգելման իմաստով հայ մասնագիտական կարողությունները բարձր մակարդակի վրա են։ Մասնագիտական որակը կատարելագործելու փորձը փոխանցելու նպատակով Երևանում են նաև սրտի հայտնի գիտակներ Սփյուռքից, Ֆրանսիայից, Ռուսաստանից, Սիրիայից։ Հանրապետության նախագահի հանձնարարությամբ մենք վեր ենք անում Սփյուռքի ներուժը։ Այս նույն սրտաբանների մասնակցությամբ եւ նախաձեռնությամբ բացվեց Գորիսում սրտաբանական կենտրոնը, որպեսզի ամբողջ տարածաշրջանին եւ Ղարաբաղին սպասարկի։ Սիրտն այժմ հնարավոր է հետազոտել ու բուժել առանց նշտարի, առանց նշտարի հիմա նույնիսկ սրտի փականն են փոխում, մեկ օրում 10 վիրահատություն։ Զգայուն օրգանի հարցերը ֆրանսիացի սրտաբանն ընդամենը 20 րոպեում լուծում է։ Երևանյան գործուղումից հետո սիրտն այլևս նրա համար միայն մասնագիտական ներշնչանք չէ, սրտի տիրուհուն այսուհետև գիտի ինչպես կդիմի։ Սիրտես։ Մայա Խաչատրյան, Արմեն Անդրեասյան, Առաջին լրատվական։ Հայաստանի Հանրապետությունում 2011 թվականին անցկացվող մարդահամարի նախապատրաստման և անցկացման համապետական հանձնաժողովը դիմում է Հանրապետության բոլոր այն բնակիչներին, որոնց հաշվարարներ չեն այցելել, խնդրանքով մինչև հոկտեմբերի 31-ը այդ մասին տեղեկացնել ազգային վիճակագրական ծառայության մարդահամարի վարչությանը Երևան Հակոբ Հակոբյան 3 հասցեով կամ մայրաքաղաքում և մարզերում դիմել ծառայության գործակալություններին նշված հեռախոսահամարներով։ Շարունակում ենք թողարկումը։ Զազաների էթնիկ ու մշակութային ինքնության հարցերն են Երևանում քննարկում համաշխարհային ճանաչում ունեցող գիտնականներ, պատմաբաններ ու արևելագետներ։ Զազաները արիացիներ են, նրանց լեզվի ու մշակութային ընդհանրությունների մեջ զգալի է հայկական շունչն ու ոգին։ Ցեղասպանության տարիներին նրանց շեյխերը ապաստան են տվել տասնյակ հազարավոր հայ որբերի։ Նրանց կենտրոնը Դերսիմն է, որտեղ այսօր էլ հայեր կան, ովքեր թեև դավանափոխ են եղել, բայց այնուամենայնիվ ապրում են իրենց կենսատարածքում ամուր պահելով լեզվի ու մշակույթի եզակի հատկությունները։ Երևանում հրավիրվել է առաջին միջազգային գիտաժողովը նվիրված զազաներին։ Զազաները իրանական ժողովուրդ են, որ բնակվում են կենտրոնական Անատոլիայում, պատմական Դերսիմի շրջանում, որը այժմյան Թուրքիայի Թունջելի նահանգն է։ Զազաների մոտավոր թիվը 5-6 միլիոն է։ Անցած տարի 80-ական թվականներից զազաների բավականին մեծատիվ սփյուռք է ձևավորվել Եվրոպայում, Թուրքիայից նրանց քաղաքական գաղտի հետևանքով։ Երևան ժամանած իտալացի իրանագետը շատ բնական է համարում, որ հենց Հայաստանում պիտի կազմակերպվեր այս միջազգային գիտաժողովը, քանի որ նրա խոսքով տարածաշրջանի ժողովուրդներն իրար կապող միակ միջազգային գիտական ամսագիրը Բրիլի հրատարակած Իրան Կովկասը պատրաստվում է Երևանում։ Սա շատ կարևոր համագումար է, քանի որ այստեղ ելույթ ունեցան ոչ միայն ակադեմիական շրջանակների ներկայացուցիչներ, այլև հենց տարածաշրջանից եկած զազաներ։ Նրանց դիտակետը, համադրելով այստեղ հնչած գիտական տեսակետների հետ, կխթանեն զազայագիտության զարգացումը։
Զազաների պատմության ուսումնասիրությունը իրանագիտության հայկական դպրոցի եզակի բրենդներից է։ Հայ մտավորականներն այս ժողովրդի լեզվի ու մշակույթի ուսումնասիրություններ սկսել են դեռ արևելագիտության արշալույսին։ Իսկ ծագումով հայ գերմանացի ակադեմիկոս Կարլ Ֆրիդրիխ Անդրեաս Բագրատունը դպրոցի շուրջ ձևավորվեց 20-րդ դարի եվրոպական արևելագիտությունը։ Տարածաշրջանի պետականազուրկ մեծ էթնոսների պատմության, լեզվի և ինքնության հարցերն այսօր էլ հայ իրանագետների ուշադրության կենտրոնում են։ Մենք առաջիկայում պատրաստում ենք ԶԱԶ ժողովրդին նվիրված մի որոշակի մենագրություն, որը անգլերենով հույսուն ենք կրատարակին, որ կարևոր է, կարծում եմ, դա թուրքերեն էլ կթարգմանվի և ԶԱԶ-երեն, և դա որոշակյորեն կնպաստի հենց տարածաշրջանի ԶԱԶ-երի, այսպես ասած, ինչ որ ասացի, ինքնագիտակցության, ինքնազգացողության, իրենց տեղի ընկալման տարածաշրջանում նպաստման։ Զազաների լեզվի և մշակույթի մեջ զգալի է հայկականության ազդեցությունը։ Մինչև այժմ էլ նրանք երկրպագում են Արևմտյան Հայաստանի հայկական սրբատեղիները։ 1915-ի ջարդերի ժամանակ զազաները 45,000 հայ որբերի պահեցին Դերսիմում։ Ինչ եղան այդ 45,000 երեխաները, որոնք աճելով այսօր կարող էին առնվազն 100-200,000 լինել։ Նաև այս հարցն է հետաքրքրում գիտաժողովի կազմակերպիչներից Հրաչ Գաբրիելյանին։ Գրնանք հասկանալ, որ ինչ է մեր գաբերը իրենց հետ, որտեղ մեր թրացիներն են։ Միայն դա 1939-ը, որ թուրքերը հարձակեցան և ջենոսայդերին Դերսիմի մեջ, քերեզմաններ գտնված է, որ պատկերները կան, պատկեր կաշված է, որ ծնած հայ ծնած է 1909-ը, մեռած է 1939-ը։ Ասել է, որ այդ 45,000 հայ երեխաները աճեցան, մեծան և իրենք ապրեցան հայ լալով, մինչև 1939-ը։ Հիմա է արդեն ասում եմ, որ Դերսիմի մեջ նորեն հայեր կան։ Սա գնայինք, որ գպնրենք, որ ան որ ալևի է, բայց հայ է, մեզ մեն են, սա ասպաները մեջ տեղանելու համար։ Երևանյան գիտաժողովին մասնակցում էին 9 երկրներից ժամանած հայտնի արևելագետներ՝ Գերմանիայի, Ավստրիայի, Միացյալ Նահանգների, Իրանի և այլ երկրների համալսարաններից։ Ամենամեծ պատվիրակությունը Թուրքիայից էր՝ 16 գիտնականներ Թուրքիայի 4 համալսարաններից։ Կային զուտգիտական թեմաներ, օրինակ լեզվագիտությանը վերաբերող, ասենք, բայց ամենակարևորը գոնե իմ տեսանկյունից դա ազգային ինքնության խնդիրներն էին, որ նրանց մեջ զարթոնք են ապրում, և հստակ իրենց մեջ գիտակցությունը կա, որ իրենք քուրդ չեն, առանց ինչ ժողովուրդ են, խիստ կարևոր է։ Երկրորդ գիտակցությունը այն է, որ իրենք հայերին շատ մոտ ժողովուրդ են, մոտ են էթնիկապես, լեզվաբանական առնչություններով, մշակութապես, երաշխիքով։ Հաջորդ միջազգային խոշոր ֆորումը հրավիրվելու է նոյեմբերին, այն նվիրվելու է տարածաշրջանի պետականազուրկ մեկ այլ մեծ էթնոսի՝ Թալիշների խնդիրներին։ Տաթևիկ Նալբանդյան, Արման Ղարիբյան, Առաջին լրատվական։ Հայաստանի նախագահը Ռուսաստան կատարած առաջին պետականայցից ու Դաշնության ամենահեղինակավոր բուհում ունեցած ելույթից հետո Մոսկվայի պետական համալսարանի պատմական ֆակուլտետն ու Ռուսաստանի հայերի միությունը կնքել են համագործակցության մասին համաձայնագիր, որով երկկողմ պատրաստակամություն են հայտնել խորացնել կապերը երկու երկրների պատմաբանների միջև։ Ֆակուլտետում սովորող բազմաթիվ հայ ուսանողների կողքին մեծ թիվ են կազմում նաև Հայաստանի պատմություն ուսումնասիրող ռուս ուսանողները։ Համաձայնագրի ստորագրմանը հաջորդած քննարկումից հետո պատմության ֆակուլտետի դեկանն ու հայերի միության նախագահը որոշել են առաջին իսկ համատեղ իրագործված ծրագրի ավարտին որպես խրախուսական մրցանակ մասնակիցների համար կազմակերպել ուղևորություն դեպի Հայաստան։ Ես ուրեմն նորից հետ վերադառնամ այդ բարձր այցի, որ եղավ Հայաստանի Հանրապետության նախագահին Ռուսաստան, այդ տեսեք իշքան քանի օր է անցել, անդդեմ այդ մասին խոսում են, մենք մոտ 640 քաղաքից ստանում ենք հրագրեր, գիտեք, հիացմունքով։ Սա շատ կարևոր նշանակությունն է, և երկու պետությունների ղեկավարներ լավ բարեկամական, բացի քաղաքական լավ և ունեն բարեկամական կապեր իրար հետ, և կան վստահություն, միջ պետական վստահություն, ղեկավարների, նախագահների վստահություն, և այդ ամեն ինչ անդրադառնում է մեր վրա, քաղաքացիներիս վրա։ Մենք երախտապարտ ենք Հայաստանի նախագահին մեր համալսարան այցելելու համար։ Այցելության ժամանակ Հայաստանի նախագահին Մոսկվայի պետական համալսարանի պատվավոր պրոֆեսորի կոչում շնորվեց ու նրա այդ օրվա ելույթն առ այսօր քննարկվում է մեր բուհում։
Ես կարծում եմ, որ այս այցելությունը մեծ ազդակ հաղորդեց համագործակցության խորացմանն ու այն կզարգանա տարբեր ուղություններով՝ ուսանողների ու դասախոսների փոխանակման, համատեղ գիտական ծրագրերի իրագործման եւ վերջո Երևանում Մոսկվայի պետական համալսարանի մասնաճյուղը բացելու ուղղությամբ։ Ես որպես, ասենք, պատմաբան եւ ասենք պատմական ֆակուլտետի ներկայացուցիչ, ես այսօր բարձրացնեմ գնալ Հայաստան, ասենք ինչ որ եթե լեկցիաներ են պետք, կարդալ, օգնել։